Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է քաղաք տեխնոլոգ Արմեն Բադալյանը։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ ընկալվելու համար։ Կտրամ։ Նիկոլ Փաշինյանը մեկնում է Մոսկվա, մասնակցելու է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստին։ Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովը ասել է, որ Վլադիմիր Պուտինը վաղը ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստից առաջ երկկողմ հանդիպումներ կունենա Փաշինյանի եւ Ալիևի հետ։ Ինչ սպասենք այս հանդիպումից։ Շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե նշենք, որ առիթը, զուտ առիթը դա ՌԴ նախագահի ծննդյան հետ է կապված, բայց հանդիպումը իհարկե չեն գնալու, որ այդտեղ նստեն ինչ-որ սեղաններ, կենաստեր ասեն, ու երբ գան, դա կապվելու նաև աշխատանքային գործընթացի հետ, և գաղտնիք չէ, որ հա բավականին բարդ գործընթացներ են տեղում Հարավային Կովկասում կապված խաղաղության գործընթացը, և այդ կոնտեքստում Ռուսաստանը չկա, և ձեր արտացած այն հատվածը, որ ինչպես նշեցա, ՌԴ նախագահի միջազգային հարցերով օգնականը, հանդիպումը Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ հենց այդ կոնտեքստով պետք է դիտել, որտեղ պետք է հստակեցնել իվերջո Հայաստանը և հատկապես Հայաստանի կապված ինչ զարգացում, ինչ վեկտոր է ունենալու Հայաստանը, ուրեմն մոտակա ժամանակահատվածում կապված այդ խաղաղության, ուրեմն պայմանագրի հետ կապված։ Իհարկե չեն հարցրել, դու գնում ես արևմուտք, չես գնում արևմուտք, ուղղակի փորձել են հստակեցնել նրա դիրքորոշումը խաղաղության գործընթացի արևմուտքի հետ հարաբերությունների սերտաճման աստիճանի, մակարդակի, ինչպես նաև Ալիևի հետ առանձին քննարկենք այս հարցերը, որովհետև խաղաղության գործընթացում մենք տեսնում ենք, որ տեղ ունենում ովքեր են միջնորդ լինելու, դա հստակեցնեն։ Մոտապես ոչ թե ովքեր են միջնորդ լինելու, ի վերջո ո՞րն է իր պատկերացումը խաղաղության վերաբերյալ։ Որտեղ Ադրբեջան անդադար ուզում է, Հայաստան անդադար տալիս է, որն է իր պատկերացում, ինչ-որ կարմիր գիծ կա, թե ոչ մի կարմիր գիծ չկա։ Հայաստան արևմուտք ինտեգրացման գործընթաց է, որ վարչապետը կամ արտգործնախարարը այս Վարշավայում տեղ ունեցած ուրեմն կոնֆերանսի ժամանակ ասել, չէ՞, ինչպես նաև վարչապետը ասել է, որ իր հարցազրույցներից մեկի ժամանակ, որ այն պահին, երբ որ տեսնենք, որ մեզ Եվրոմիությունը ընդունում են, անմիջապես կմտնենք Եվրոմիություն, այսինքն որն է աստիճան, արդյոք պատրաստ են միջևերջ գնալու, կապերը խզմել Ռուսաստանի հետ, ըստ դրանից բխում է, որտեղ եթե մտար Եվրոմիություն, չի կարող ռուսական ռազմական ներկայություն լինել Հայաստանում ոչ մի ձևի, ոչ բազա, ոչ սահմանապահ ծառայություն, ԵԱՏՄ չկա, այսինքն մոտապես այդ հարցերը պետք է հանդիպեն, որովհետև երկար ժամանակ չեն հանդիպել, և այդ հանդիպումներն էլ փաստացի հիմա ոնց որ չհանդիպելով, հարցերը չքննարկելով, ոնց որ թե կուտակվում են որոշակի գործընթացներ, և ինչպես նշում էր վարչապետը, ՀԱԲԿ-ի հետ կապված, հա, մոտենում ենք անվերադարձ կետին, հիմա հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված անդառնալիության կետին են մոտավորապես, հա, չվերադառնալու այդ անդառնալիության կետին են մոտենում, դա բնականաբար Ռուսաստան ձեռքի տալի, որտեղ ինքը շատ լավ հասկանում է, որ եթե Հայաստանից իրան դուրս ուրեմն մղեն, իր սահմանը, հաջորդ սահմանը լինելու է Ստավրոպոլից հարավային վարչական սահմանը, որովհետև Վրաստան, Հայաստան և Ադրբեջանի խնդիրը չի, այստեղ բնականաբար երբ որ Ռուսաստանը դուրս մղվեց, հաջորդ քայլով փորձելու են, ովքեր կամրապանդվի այստեղ, իսկ այստեղ ամրապանդվելու են անգլոսաքսոնական ուժերը, ապա հաջորդ քայլով փորձը կատարվելու Հյուսիսային Կովկասի հանրապետությունների վրա, ուրեմն խաղադրույք կատարել, և բնականաբար այդ տարածքում Ռուսաստանի դիրքերը օգտվելով այնտեղ տեղ ունեցած սոցիալական և այլ և այլ խնդիրներից փորձեն դա դուրս բերել, և բնականաբար դրանից հետո Ռուսաստանի սահմանը Ստավրոպոլի հարավի ուրեմն այդ վարչական տարածքով անցկացնելու, դա չի նշանակում, որ դուրս կգան, դա նշանակում է, որ այդպիսի վտանգ կա, իսկ վտանգը սկսում է Հայաստանից ռուսական ռազմական և քաղաքական ներկայացման չզոհացումը, այս պահի դրությամբ կարող ենք ասել, որ Ռուսաստանի քաղաքական ազդեցությունը Հայաստանի վրա գրեթե զրոյական է, համարյա զրոյական է, շատ դեպքերում լսում ենք, որ ասում են այս շարժման հետևում Ռուսաստանը կանգնած, այս շարժման հետևում ռուսական ինչո կողմն են կանգնած, դա ուղղակի
Այսպես ասենք, էլ իրականությանը չի համապատասխանում, հա, կապված են վերսարփազան շարժման հետ էին ասում, եւ այլն, դա իրականությանը չի համապատասխանում, որոշ գործիչներ, որոնք հանդես են գալիս որպես, հա, ինչ որ հասարակական կարծիք ձևավորներ, դա ուղղակի շատ դեպքերում ուղղակի միգուցե չիմանալով են, այդպես ասում, կամ ամեն ինչի թիկունքում նրանք ինչ որ Ռուսաստան են փորձում գտնել, իրականում են իշխանազավթման մեջ, ասում են Ռուսաստանից պես աջակցություն եղել, որ այստեղ իշխանազավթում, հա, դա կանդադարանք է բան այդ էժանագին հեքիաթին այդ հա ինչ որ արբատի հետ կապված երբ որ նշեցին դա էլ կանդադարեն դրա իրականության չի համապատասխանում ուրեմն նայեք դա մնամ ասում որ շատ դեռ Ռուսաստանը որպես քաղաքակշիռ Հայաստանի քաղաքական դաշտի վրա էլեկտորալ տեսակետից ինք ազդեցություն չունի ընտրազանգվածում որոշակի ազդեցություն կա դեռևս քաղաքական դաշտում չունի նոր վերջերս մի ուշ կա որ իրան քաղա ռուսամետ է դերսավորում որը գնաց Դոնեցկ գնացա այնտեղ Լուգանսկ այնտեղ հանդիպումներ ունեցավ հավանաբար այդ քաղաքական ուժը մտածում է որ ռուսական ռուսամետ ընտրազանգվածին 26 թվական ընտրությունը ժամանակ կարող է ինչ որ չափով ձայն ստանալ դրանից դա նորմալ երևույթ է որ ցախ խնդիր չկա դա մայր հայերបាន հասան որ գնաց Դոնեցկ եւ գնաց Լուգանսկ Եվ բնականաբար այդ խնդիրները իհարկե քննարկման առարկա են դառնալու Հայաստանի նախաղաղության հետ կապված Հայաստանի պատկերացումները եւ Հայաստան-Ռուսաստան պատկերացումները, Հայաստան-Արևմուտք պատկերացումները եւ որոշակի հաստատեցումներ պետք է վերնված Ռուսաստանը այս պայի դրությամբ ինքը փափուկ ուժի իրամոտ չի աշխատում, դա գիտություն Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին։ Իրամոտ այդ փափուկ ուժի տեխնոլոգիա ինքը չի կարողան այդ ռազմավարությունը չի կարողանում կիրառել։ Դա չկա, ոչ քաղաքական դաշտում, ոչ լրատվական դաշտում։ Այսինքն հիմա Հայաստանը, այսինքն այդ հարցը պետք է քննարկվի։ Այսինքն հիմա Նիկոլ Փաշինյանը պետք է Մոսկվայում հստակեցումներ մտցնի եւ ասի արտաքին քաղաքականությունը ինչպես է պատկերացնում Հայաստանի։ Հստակեցումներ մտցնի, Ռուսաստանը փորձելու հստակեցումներ ստանալ։ Հիմա կտա վարչապետը հստակեցում, թե չէ, դա ուրիշ հարց է։ Բայց ունի այդ հստակեցումները վարչապետը կարծում է, կա հստակ որոշում Հայաստանի կողմից, թե ըստ իրավիճակային է։ Չէ, Հայաստանի քաղաքականություն իրավիճակային չէ, Հայաստանը գտնվում է արևմուտքի վերահսկողության ներքո եւ շատ ստաբիլ կերպով արևմուտքը այստեղ իր քաղաքականություն իրականացնում է օգտագործելով իշխող քաղաքական ուժին ոչ մի իրավիճակային գործընթաց տեղի չունենում եւ այստեղ շատ է քիրա իհարկե Վրաստանում տեղ ունեցող ընտրությունները որոնք կազդեն Հայաստանի ապագա վրա դա իհարկե հոկտեմբերի 26-ին է տեղ ունենալու բայց հիմա որևիցե իրավիճակային գործընթաց չկա շատ հանգիստ արևմուտքը Հայաստանի խամաճիկային կառավարման համբանում քաղաքական ուժով ինքը իրականացնում է իր համար ցանկալի քաղաքականություն, որի մասին ԱՄՆ պետքարտուղարի տեղակալեցումը կա ընդամենը 2-3 օր առաջ Ջեյմս Օբրայանը ասաց. Հայաստանը եւ Ադրբեջանը չպետք է ընտրեն Ռուսաստանի եւ Իրանի անվտանգային ուրեմն համակարգերը, այլ պետք է ընտրեն մերը։ Այսինքն սա քննարկելու հարց է։ Հիմա բնականաբար Պուտինը պետք է փորձի ասի Հայաստանում այս եվրո դիտորդները, որ մնում են, շարունակելու են մնալ, թե դուրս է սանելու։ Եթե շարունակելու են մնալ, իսկ դա թշնամաբան վերաբերում է։ Դե բարձ չէ որ շարունակելու են մնալ, որտեվ Չէ, հիմա բարձ է, թե բարձ չէ, թե կերևա ապագան։ Հիմա բնականաբար պետք է հաստատեն, շարունակում են մնալ, որ մենք իմանանք, այդ դեպքում այս քայլերը կլինեն։ Ինչ քայլեր օրինակ կլինեն։ Ասենք տնտեսական շուկայի բան փակում։ Հնարավոր տարբեր դիտորդները շարունակեն մնալ։ Այո, ոչ մեն դիտորդը դետալներից մեկն են։ Եթե շարունակում են մնալ եւ Ռուսաստանը ոչինչ չի անում, այս Ռուսաստանը միգուցե փորձելու է ասել, միգուցե փորձելու է ասել, որ եթե մնում են դիտորդները, եթե շարունակվում է, հա, ամերիկյան ներկայացուցիչը արդեն կա պաշտպանության նախարարությունում, եթե արևմուտքը իր հսկողության տակ է վերցնում ուժային կարուստներ արտաքին հետախուզության վարչություն, ինչ-որ բարեկային ծառայություն եւ այլ այդ ամբողջը, եթե վերցնում է իր հսկողության տակ, հասկանալի ռուսական կողմը իր համար դա, եթե ընդունում է 100%-ով, բնականաբար միգուցե հարց դրան դեպքում դուրս արի եւ հապկից եւ հյատամից գնա ինչ ուզում ես արա։ Այսինքն վերջնագրերով խոսեն այս անգամ։ Չեմ կարող ասել, հիմա դա այնտեղ կարող լինի, կարող է վերջնագիր լինի, կարող է չլինի, որ իմանա ռուսական կողմը հիմա նյատաստի Հայաստանի դիրքորոշումն է, ինչ անում, միջև վերջի գնում, միջև վերջի գնում, խաղաղության վերաբերյալ միշտորտը ռուսական միշտորտության ծրագրեր ընդունում է, չի ընդունում, Ադրբեջանի բոլոր վերջնագրերը ընդունում է, չի ընդունում, Զանգեզուրի միջանցքը տալիս է, չի տալիս արևմուտքին, չնայած Իրանը թույլ չի տալու, բայց ամեն դեպքում շատ հարցեր կան քննարկելու, որից կախված է Ռուսաստանի
հարավային Կովկասում լինել չլինելու հարցը։ Իսկ սահմանապահների ներկայության հարցը, որովհետև նույնիսկ այդ հարցը, այո, քննարկման առարկա դարձնում են ժամանակ առ ժամանակ, թե արդյոք նրանք պետք է մնան Թուրքիայի եւ Իրանի սահմանին։ Երբ որ ասում ենք հայ-ռուսական ներկայությունը, նշանակում է եւ Ռուսաստանի սահմանապատ առաջությունը Թուրքիայի հետ եւ Իրանի հետ եւ ռուսական ռազմական բազան, այս բոլորը ընդգրկում է ռուսական ռազմական ներկայություն եւ նկատի ունենք համատեղ ինչ որ հոբ ծառայությունը, որ գոյություն ունի հապկում խաղապաների հետ կապված ինչ որ գործընթացներ, որ կա, որին հաստատ մասնակցում կամ չի մասնակցում, ասարացել է, այդ ամեն դետալ պետք է քննարկվի։ Իսկ հնարավոր է համաձայնության գալ Ռուսաստանի հետ, հապկից դուրս գալ եւ շարունակել մնալ ԵԱՏՄ-ում, ինչի հույս ունի նաեւ իշխանությունը։ Չեմ կարող ասել։ Ռուսաստանը կարող է համաձայն չլինի։ Կարի դեպ նշեմ այդ հարցի հետ կապված, որովհետեւ այդտեղ այնտեղ հատուկ գրված չի, որ եթե դու հապկի անդամ ես, դու պետք է ԵԱՏՄ-ի անդամ լինես, որովհետեւ հապկի անդամը կարծեմ, հա, այնտեղ բոլ եթե Տաջիկստան հապկի անդամ է, բայց չի իշքան հիշում, Տաջիկստանը ԵԱՏՄ-ի անդամ չի, եթե չեմ սխալվում, այնտեղ կարծեմ Տաջիկստանը չէ նոր բանակցություններ է վարում, կամ Իրանը ԵԱՏՄ-ի հետ, ուրեմն առավտրային ուրեմն ազատ առավտրի համաձայնագիր է ուզում կնքել, բայց ինքը ուրեմն հապկի անդամ չէ, բայց ԵԱՏՄ-ը ուզում է մերձավոր հարաբերություններ ունենալ, այսինքն որովհետեւ այդտեղ գրված չէ, որ դու կարող ես լինել հապկի անդամ կամ չլինես, միաժամանակ պետք է լինես, ասենք ԵԱՏՄ-ի անդամ, կամ եթե ԵԱՏՄ-ի անդամս պիտի հապկի անդամ լինես, ի վերջո հապկը պետք է հասկանանք դա ձևական կառույց է։ Իրականության մեջ դա ցույց տվեց, որ երբ որ Ադրբեջանը այս պայդրությամբ Հայաստանի տարածքը օկուպացրել է, հապ գրեթե բոլոր երկրները, ղեկավարական գրեթե բոլորը իրենց դաշտակցային հարաբերությունները հաստատում են եւ ամրապնդում են Ադրբեջանի հետ եւ որովհետեւ բողոք չեղավ հոգուտ, ուրեմն կամանդեմ Ադրբեջանի այս օկուպացիայի համար, ի տարբերություն դեպ նշեմ ՆԱՏՕ-ի, որը որ երբ որ Ուկրաինա ՆԱՏՕ-ի անդամ չէ, բայց երբ որ Ռուսաստանը հարձակվեց ՆԱՏՕ-ի վրա, ներողություն Ուկրաինայի վրա, ՆԱՏՕ-ն մեծականակ ձևով ռազմական աջակցություն եւ ֆինանսական աջակցություն է ցույց տալիս Ուկրաինային։ Ի տարբերություն մի բանի, որ հապկը չարեց Հայաստանին, հիմա դիմել են, չեն դիմեն, դա ուրիշ է, բայց ոչ մի ՆԱՏՕ-ական անդամ երկիր չգնաց Ռուսաստան, պատժամիջոցներ կիրառեց, իսկ այսօր Ադրբեջանի նկատմամբ բոլորը գերազանց հարաբերություններ են, ինչը ցույց է տալիս, որ հապկը ձևական կառույց է։ Մոսկվայում է նաև Հայաստանի արտգործնախարարը, ԱՊՀ արտաքին գործերի նախարարի խորհրդի նիստին է մասնակցում։ Այստեղ ինչ սպասենք, ասում են տնտեսական հարցեր են նաև քննարկվելու։ Մարիա Զախարովան ճեպազրույցի ժամանակ այդ մասին է խոսել։ Ոչ մի անպետք չի շարունակել, որովհետև կարևոր հարցը լուծվում է Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշինյանը այդ առանձնազրույցի ժամանակ, մնացածները ուղարկի հավաքվում են այնքանով, որքանով։ Դուք ասում եք, որ Հայաստան ամբողջովին արևմուտքի ազդեցության տակ է, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ որքան էլ հայտարարություններ հնչում են, որ մենք դուրս կգանք հապկից եւ այլն, շարունակում են Հայաստանը մնալ հապկում, թեկուզ առեցրած կարգավիճակում, հիմա փաստորեն Փաշինյանն է արտգործնախարարի հետ գտնվում Մոսկվայում, մինչ այդ այստեղ միջկառավարական ԵԱՏՄ-ը նիստ տեղի ունեցավ, ասում են, այդքան էլ հստակ չէ, որ իսկապես Փաշինյանը ուղղությունը իր որթեգրել է, թե որ ուղղությամբ է շարժվելու, կամ հստակ որոշում ունի, որ Ռուսաստանից դա վարչապետը չի որոշում, ինքը հեռանում է, թե չի վերում, դա արևմուտքն է որոշում, որտեղ այս իշխանական համակարգը արևմուտքի խամաճիկային կառավարումը իրականացնում, սա ինքնուրույն սուբյեկտ չի, սա մեկ, երկրորդ, պետք է կարողանալ տարբերել հայտարարությունները եւ կոնկրետ գործը, կոնկրետ գործը, որ Հայաստանում կան Եվրոմիության, արդեն փաստացի ՆԱՏՕ-ի ռազմական դիտորդներ, նրանք այլևս Եվրոմիություն չեն, որովհետև այնտեղ կար եւ Ուկրաինայի եւ Կանադայի ուրեմն ներկայացուցիչը, եւ բնականաբար այդ երկու ուրեմն փաստերը կարող են կարող ուրեմն մեկնան մեջբերելով կարող ակնշել, որ նա Եվրոմիություն չի, նա շուտ արդեն ՆԱՏՕ-յական գործընթաց է, ուրեմն դիտորդական խումբ է, սա գործ է։ Հիմա դու հապկից դուրս գաս, թե հապկից դուրս չես գա, դա հայտարարություն է, որը կարող է հետո գործեր բերելու, բայց գործը կոնկրետ սա է, որքան դիտորդ էր, մեկ, գործը դա նա է, երբ որ ԱՄՆ-ը ուրեմն ռազմական ներկայացուցիչը գտնվում է Հայաստանի պաշտպանության նախարարությունում որպես խորհրդատու է, որպես այլ կարգավիճակով, դա կոնկրետ փաստ է, կոնկրետ փաստ է, որ Հայաստանի արտաքին հետախուզության վարչությունը գտնվում է ամերիկյան եւ անգլիական համապատասխան ծառայությունների հսկողության ներքո, որի մասին բազմաթիվ անգամ գրում են տարբեր ուրեմն կայքեր, լրատվական ուրեմն միջոցներ, բերելով փաստ է, դա փաստ է, դա փաստ է, երբ որ
Իրանի իսլամական հեղափոխության պահպանների կորպուսի Telegram-ան ալիքը գրում է, որ Սյունիքում կա ամերիկյան ռադիոլոկացիոն ռազմական, ուրեմն այդ հետախուզական կառույց, որը գործողություն է, այսպես ռադիոկոլացիոն գործողություն է իրականացնում Իրանի իսլամական հանրապետության դեմ։ Դա կոնկրետ փաստ է, այսինքն կոնկրետ փաստերով պետք է նել Հայաստանը, Հայաստանին վերստում է արևմուտքը, թե չի վերստում արևմուտքը։ Եվ այդ կոնկրետ փաստերը ցույց է տալիս, որ քայլ-քայլ վերստում է։ Հիմա իական չի այս պայի դրությամբ Հայաստանը հապկից դուրս կգա, թե դուրս չի գա։ Որտեղ ինքը ասել է, մենք քննարկում ենք այն հարցը, երբ դուրս գանք։ Այսինքն հիմա կարող է հիմա դուրս չգան, 6 ամիս հետո դուրս գան, բայց 6 ամսվա ընթացքում այստեղ այնքան է ամրապատվում այդ կառույցի արևմուտքի ազդեցությունը, որ դուրս գալուց մարդիկ փաստորեն տեսնում, որ ոչ ինչ որ, այսինքն էական դերակատարություն հապկը չի ունենում։ Այսինքն ինքը դուրս գալը չի կարևոր, այդ հայտարարությունը, երբ որ կասեն, հա, կասեն դուրս եկավ, ի՞նչ որ բան փոխվեց, չէ, կասեն բա դուրս եկան, հա, չփոխած, որտեղ արդեն փոխված էր իրավիճակը։ Այսինքն ուշադրություն դարձեք գործին, փաստին եւ ոչ թե հայտարարություններին։ Հայտարարությունները շատ բան կարող են ասել։ Նույնիսկ այցերին ուշադրություն չդարձնենք հանդիպումներին։ Նույնիսկ այցերին ուշադրություն մի դարձեք։ Ուշադրություն դարձեք կոնկրետ հողի վրա գտնվող փաստերին, ինչքանով են արևմուտքի դերը ամրապնդվում Հայաստան։ Ես չեմ ասում դա վատ է կամ լավ է, ես ուղղակի ներկայացնում եմ փաստը, որ սա փաստ է, առաջ կար 10 դիտորդ, 20 դիտորդ, 30, հիմա 200-ից ավելի դիտորդ չկա, որը երաշխիք, որ աստիվը չի դառնա 500։ Իդեպ խոսում է այդ մասին, որ անհրաժեշտություն կավելացնելու եւ այլն, քանի որ կայունություն են բերել սահմանին։ Դե հիմա 200, հետո կարող է դառնա 300, հիմա փաստը, որ Զվարթոց օթանավակայանում չկա, ուրեմն ռուսական ռազմական ներկայություն, իսկ այսինքն սահմանապահ ներկայություն, իսկ սահմանապահ ներկայությունը ստեմյան է, սահմանապահ մարդիկ չեն, որ գալիս են ինչ-որ անձնագիր են ստուգում կամ իրեն են ստուգում։ Սահմանապահ ծառայությունը ենթադրում է նաև համապատասխան ծրագրային, ուրեմն գործընթացներ, այսինքն բազաներ, տեղեկատվական բազաների այդտեղ կիրառում, մարդկանց ստուգում է։ Հիմա եթե իրանք գնում են իրանց բազան տանում են, բնականաբար արդեն խոսում են, որ արևմտյան բազաների, այդ բազաներն են, տեղեկատվական բազաներն են սկսում տեղադրվել Հայաստանի ուժային կառույցներում եւ բնականաբար տեղեկատվական ոլորտով նույնպես թեքվում է դեպի արևմտյան ընդհանուր հարտակ։ Այսինքն սրանք են գործը, դու գործին ուշադրություն դարձեք եւ ոչ թե ասենք ինչ որ, հա, հապկից դուրս կգան կամ ասում են դուրս չեն գալի, դուրս չեն գալի ասում են, դա չի ական։ Կոնկրետ քայլ առ քայլ անտեսանելի, շատ ավելի կարևոր, շատ ավելի ազդեցիկ, ասենք ներկայություն է ապահովում, ուրեմն արևմուտքը Հայաստանում, քան հատից դուրս գալը։ Այսինքն արևմուտքի ազդեցության տակ է ամբողջապես Հայաստանը անցնում։ Այո, Հայաստանը ամբողջովին անցնում է արևմուտքի ազդեցության տակ, ինչը դուրս չի գալի բնականաբար Ռուսաստանին, բայց առավել եւս Իրանի իսլամական հանրապետությանը, որովհետեւ Իրանի իսլամական հանրապետության համար դա ճակատագրական նշանակություն կարող ունենալ, հատկապես եթե արևմուտքին հաջողվի այս կամ այն չափով ինչ-որ Զանգեզուրի միջանցքը բանատորեն կարողանան բացել, որովհետև դա Իրանի համար խիստ կարելի ասել մահացու կլինի, Ռուսաստանի համար այդքան չի, ինչքան Իրանի իսլամական հանրապետության համար։ Դրա համար Իրանի իսլամական հանրապետությունը քիչ ագրգռված է, որ Հայաստան լինի ազգային իշխանություն, ընդհանուր դա շատ դեպքերում նաև Ռուսաստանի նկատմամբ ոչ այնքան լոյալ, ոչ լոյալ ազգային իշխանություն, որտեղ ազգային իշխանությունը այսօր օբյեկտիվորեն դաշտանկից է միայն Իրանի իսլամական հանրապետությանը։ Բայց ինչ որ բան կարող են անել այդ հարցում։ Իրանը, այո, այո, կարող են։ Կարեն թե չեն անի, չեմ կարողացել, բայց այո։ Միջամտել ներքին քաղաքականությանը։ Այո, միջամտել ներքին քաղաքականությանը։ Իրանի իսլամական հանրապետությունը դա գերազանցանում է իր համար խիստ շահագրգիր, իր համար խիստ կարևորություն ներկայացնող երկրներին։ Բավական լավ է միջամտում է, երբ որյան պետք է։ Խնդրեմ դրա փաստը եւ Հեզբոլահն է, որը որ բավական ամբրապանդվել է իշնորի Իրանի եւ այսօր Իսրայելի դեմ մարտական ուրեմն գործողություններ իրականացնում եւ այն հուսիտների ուրեմն ամբողջ այդ ռազմաքաղաքական այդ միավորը, որը կարմիրцоւ այդ նեղուսները վտանգի տակ է պահում եւ թույլ չի տալիս անգլոսաքսոնական նավերին կամ այդ թշտամի, Իրանի թշտամի նավերին, այդտեղով նաև Իսրայելի բնականաբար նավերին, այդտեղ հեշտոհանգիստ, ուրեմն, հա, նավերով ճանապարհանել, օգտագործել նավագնացություն իրականացնել, եւ շատ դեպքերում այդ նավերը ստիպած են
Աֆրիկային հարավը ուրեմն պատտվել, ինչը բավականին մեծ ուրեմն ֆինանսական ծախս է բերում եւ բավականին խնդիրներ է ստեղծում։ Այսինքն Իրան Իսլամական Հանրապետությունը լինելով կայսրություն, ինքը կարողանում է շիիթական դիմադրության այդ միջանցքը ստեղծել, այդ օսը, այսպես կոչված, այդ շախտան ինքը ստեղծել է, որը եւ մերձավոր արևելքից անթափ մինչեւ անթափ, հա, Ռուսաստանն էլ է գնում, այնտեղ էլ է շիա ազդեցություն ամրապնդում, կա նաև Աֆղանստանում այդ շիա, այսինքն որտեղ շիաներ կան, նա բավական լավ օգտագործում է, հատկանում եւ հաշվի առնենք, որ շիաները մամետականների կամ մուսուլմանների 15% են, բայց նա գերազանց օգտագործում է շիա գործոնը եւ այլ գործոններ եւս իր դիրքերը տարբեր երկրներում ամրապնդելու համար՝ Սիրիա, Լիբանան, Յեմեն, Աֆղանստան եւ այլ երկրներ։ Այնպես որ կարող է Հայաստան օգտագործել, իհարկե Հայաստանում չկան շիաներ, մի անգամից ասենք, բայց Հայաստանում Իրանի նկատմամբ բավականին մեծ դրական սոցիոլոգական տարբեր հարցումներ են ցույց տալի, բավականին դրական վերաբերմունք կա։ Եվ այսօր միայն այն հանգամանքը, որ բան է, չի բացվել Զանգեզուրի միջանցքը, միայն իշնորիվ Իրանի Իսլամական Հանրապետության եւ ոչ թե Ռուսաստանի ու Իրանի, այլ միայն Իրանի Իսլամական Հանրապետության շնորհիվ է, որ այսօր Սյունիքը ընդհանրապես վայրձույթ միասին Հայաստանի կազմում է գտնում։ Հակառակ դեպքում Ադրբեջանը վաղուց վերցրել էր այդ տարածքները, վաղուց։ Այսպեսի կարծիքներ հնչում, ասում են, այո, Իրանը հայտարարություններ անում է, որ իր համար կարմիր գիծ է սահմանների խախտումը, բայց եթե հանկարծ ինչ-որ ռազմական գործողություն լիներ, միգուցե չմիջամտի։ Հիմա այն ինչ եղավ վերջերս Իրան-Իսրայել հակամարտությունը վերլուծելով, կարող ենք ասել, որ իսկապես կմիջամտի, նաև այս հարցի պատասխանը տրվեց, թե ոչ։ Իդեք դա ասում են դրանք, ովքեր ճանաչ են Իրան Իսլամական Հանրապետության քաղաքականությունը։ Իրանը, երբ որ դիտարկում եք, տեսնում եք եւ նախորդ անգամ, եւ այս անգամ ինքը պատասխան տվեց, այս անգամ Իրանին ոչ ոք չէր հարվածել, սպանեցին իր տարածքում Համասի ղեկավարին եւ սպանեցին Լիբանանի տարածքում Հեզբոլլահի ղեկավարին, բայց դա իր համար կարմիր գիծ էր, հատկապես Հեզբոլլահի ղեկավարի սպանությունը, որը հանգեցրեց Իրանի կողմից Իսրայելի հրթիռակոծությունը եւ այո, դա ցույց տվեց հենց կոնկրետ 2-3 օր առաջ ռմբակոծեց Իսրայելին, ցույց տալու համար, որ իր համար գոյություն են կարմիր գծեր, որոնք չի կարելի ուրեմն անցնել։ Հակառակ դեպքում պատասխանը ստանում են, Իսրայելը ստացավ իր պատասխանը։ Ձեր ասածը վերաբերում է Ռուսաստանին, որ ասում է, իմ կարմիր գիծը սա է, չպետք է անցնել, Ուկրաինան անցնում է կարմիր գիծը, սակայն Ռուսաստանը պատասխան չի տալի։ Միշտ փոթեք Ռուսաստանին եւ Իրանին։ Իրանը այլ սկզբունքով է առաջնորդվում։ Ադրբեջանը գիտություն ընդունեց այս ամենը։ Ադրբեջանը, եթե գիտություն չընդուներ, նա վաղուց կվերցնել թե Սյունիքի, թե Վայզձորի մարզերը, ուղղակի կգրավեր, որտեղ բանակ ուժեղ է, կմտեր ու կգրավեր այդ տարածքները, եթե չի գրավել, ուրեմն գիտություն ընդունում է, միջով այս պահն էլ։ Բայց ամեն դեպքում Հայաստանի արկորս նախարարը եւ նաեւ Նիկոլ Փաշինյանը վտանգ է տեսնում, որ COP29-ի գագաթնա ժողովից հետո Ադրբեջանը հնարավոր է հարցակվի եւ օրերս արդեն երկրորդ անգամ արկորս նախարարության մամուլի խոսնակը նշել է, որ իրենց վելույթությունները թույլ են տալիս ենթադրելու, որ Ադրբեջանը COP29-ը օգտագործելու է իր կողմից իրադրությունն առաջիկայում էսկալացնելու լեգիտիմության ծխածածկույթ ստեղծելու համար։ Նման վելույթությունների թիվն ընդ որում գնալով շատանում է, ասել են։ Գիտե մեծ վերլուծությունը ինչա կարող ենք ասել, Իրանի Իսլամական Հանրապետության բոլոր բարձրաստիճան ղեկավարները միջև ընդուպ Այաթոլլա հայտարարել են, բան հարավային Կովկասում սահմանները չի փոխվելու եւ երկրների ժողովրդական կազմը, այսինքն Հայաստանի ժողովրդական կազմը, այսպես կոչված ճակատավ արևմտյան ադրբեջանցիներով չի փոխվելու։ Քանի դեռ իրանք հայտարարում են եւ իրենց խոսքի տերն են, պատրաստվում չլինելու։ Այն բան, երբ որ Իրանը կփոխի դիրքորոշումը, չգիտեմ, կփոխի թե չի կփոխի, կարող է մի ժամ հետո փոխի։ Խոսում ենք այն պահին, միջով այս պահը կա, որ չի փոխել։ Բնականաբար, քանը չի փոխել, պատերազմը չի լինելու։ Սահմանամերձ ընդհարներ կարող է տեղի ունենալ։ Ինչ վերաբերում է, ուրեմն, գործիչների, հա, Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հայտարարությունը, ապա դա կարող են տարբեր PR նպատակներ լինել, ցույց տալու համար, որ տեսեք, արևմուտքը սա հարցակվելու, եկեք հնարավորին շուտ հա ՆԱՏՕ-յական զորք մտցրեք, ՀԱՊԿ-ը հարցակվելու ՆԱՏՕ-յական զորք մտցրեք, այստեղ ՀԱՊԿ-ից մենք դուրս գանք, որտեղ ՀԱՊԿ-ը մեզ չի պաշտպանում, այս Ադրբեջանը հարցակվելուց ՀԱՊԿ-ը չկա, բայց պետք է մենք պաշտպանենք, մենք էլ պաշտպանելու մի ձև ունենք ՆԱՏՕ-ի զորք մտցրելու, այսինքն տարբեր հարցեր, ինչպես նաև
ժողովուրդ եկեք հնարավորին շուտ խաղաղության պայմանագիրը ցանկացած ձևով կանգնենք, որ Ադրբեջանը չարձակվի, դա էլ ունի շատ մեծ ուրեմն դեպատմասն էր խոսում հայտարարության մեջ, բնականաբար դա իրանց հետ արկում, իրանց պետք է միա թուղթ, որի վրա գրած ունի խաղաղություն, որը թղթով գնան հաջորդ ընտրություններին, բայց Ադրբեջանը սպայդրության մեջ թուղթը տալու ստորագրելու հեշտ ցանկություն չունի, որտեղ ինչ որ պետք է Հայաստանից ինքը վերցրել է Կիրանցներ պետք ինքը վերցրեց։ Արցախներ հիմնականում պետք վերցրեց, Կիրանցը պետք էր վերցրեց։ Մնացել է Տիգրանաշենի հետ կապված այդ տարածքը, դա չի կարողանում վերցնել, որտեղ այդ տարածքով անցնում է դեպի Եվրոպա գնացող Իրանի ճանապարհը։ Որտեղ Իրանի ճանապարհը, թե Իրանի ճանապարհը չլինի, ինքը կվերցներ։ Հիմա Իրանը, որ ամուր կանգնում է դիրքորոշման վրա, Ադրբեջանը Հայաստանից որպես այդպես տանալիք չունի։ Հիմա ասում է համանդրություն փոխի, որ այդ, ասենք, պահանջներ, որոնք երկարատև գործընթաց պահանջում, միտումնավոր նման պահանջներ է առաջացել, որ ինքը հասկանում է, ինքը չգիտի ինչա լինելու, այստեղ կա Վրաստանի ընտրություններ, որը էականորեն կազդի Հայաստանը Հարավային Կովկասի ռազմաքաղաքական ապագայի վրա։ Եվ ինչ դուք կանխատեսում եք։ Դրանք ադադարն են, կա Ամերիկայի ընտրություններ, ինքը չգիտի ով կախտի, ըստ այդմ ինչ վերաբերմունքը դրսևորի, Տրամպը եկավ, ինչպես է լինելու Հարավային Կովկասի քաղաքականությունը, Քամալա Հարիսան եկավ, ինչ վերաբերմունք կանելու Հարավային Կովկասի նկատմամբ, նրանք չգիտեն որպես այդպեսին, դրա համար չգիտեն Ադրբեջանը պայմանադրում, թե գիտես համանդրություն փոխի, շատ լավ հասկանալով, որ դա մի 3-4 տարի կտևի, իսկ Հայաստանի իշխանությունը պետք է շտապ խաղաղության թուղթ, որ 26 թվականին եթե գնում են, եթե շուտ չգնան 26 թվականին ընտրություն են գնալ, ասեն տեսեք ժողովրդես, ամեն ինչ եղավ այս թղթի համար, հիմա մենք խաղաղություն ենք ապրում, քվեարկեք մեզ, քվեարկեք խաղաղությանը, բայց Ադրբեջանը դա չի քվեարկում, որտեղ իրան պետք չի, ինքը ինչ պետքա ստացել է, ինչի՞ զուտեղը, բացի խաղաղության պայմանագիրը պարտավորեցնող փաստաթուղթ է, ինչի՞ կովրա վերցնես պարտավորեցում, որ կարող ես մի բան էլ փոքել, հիմա այսօր չի ստացվում Զանգեզուրի միջանցքը, է կարող է 2 տարվա ընթացքում Իրանում այնպեսի զարգացումներ լինեն, Իրանը չկարողանա տեր կանգնել, է միանգամից Սյունիքի վարաձոնը վերցնի, էլ ինչ է մարա, Իրան պետք խաղաղության պայմանագիր, Իրան պետք չի խաղաղության պայմանագիր, Հայաստանն է պետք խաղաղության պայմանագիր, այն էլ Ադրբեջանը չի համաձայնվում, Արևմուտքին է պետք խաղաղության պայմանագիր, բայց Ադրբեջանը չի համաձայնվում։ Ըստ էության նաև Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակը կարծես թե կոչով էր դիմում, որ միջազգային հանրությունը աջակցեն այս հարցում, որ պայմանագիրը կնքվի։ Միջազգային հանրությունը ոչ, Եվրամիությունն էլ է հայտարարել, որ հա Եվրամիությունը քաղաքական ուժ է, Եվրամիությունը այսօր դրությամբ արդեն ինքը ոչինչ չորոշող կառույց է ընդամենը, թե իր մասին մտած է Եվրամիությունը, ով այդ միջազգային հանրությունը, Սուդանը պետք է աջակցի, Հնդկաստանը պետք է աջակցի, ամեն մեկ իրաց երկրի մասն է, ուղղակի Հայաստան իշխանությունները անելիք չունեն հիմա, անթադ իրար բան են փոխում, էլ ասենք ալևը չի դուժում դրանից, ինչ որ պետք է ստացել է, լավ, ված ստացել է Ղարաբաղը, լավ, ված բնակեցնում է, կարողանում է, չի կարողանում, ինքը ստացել է, հիմա կբնակեցի, թե լրիվ կհավասարացնի գերդին, անտեղի շենքերը, դա իր խնդիրն է, անցնում ասում ինքը դրանով զբաղվում, Հայաստանի իշխանությունը ոչինչ չունեն ասելու, մենակ այդ խաղության վրա դրված խաղաղ դրույքը ոչ մի բան չունեն, ու առանց դրա էլ սենց ոչ որ օրերը գնում է, հետ անիվ են քշում, ինչ որ բան են անում, ասենք ինչ որ օրեր օրը զբաղացնելու գործընթաց են իրականացնում, իսկ Վրաստանի ընտրությունները շատ կարևոր է, որտեղ Վրաստանի ընտրությունները ցույց է տալիս, Արևմուտքը Վրաստանը համապատասխանում է, թե ավելի թուլանում է, դա չի նշանակում, որ երազանքի, վրացական երազանքի հաջողը բան է, հաղթանակը Ռուսաստան դիրքերն է, Վրաստանը ռուսամետ չի, սա փաստեք, ինքը արևմտամետ է, ուղղակի արևմտամետ ինքնուրույն է, ինչպես Հունգարիան, թե արևմտամետ է, թե բան է, այսպես ասենք, արևմտամետ է, ինչպես ասենք Լատվիան, Լիտվան եւ այլ, եթե հաջողվի Սակաշվիլի կողմնակիցները գան, հիմա եթե արևմուտքը պարտվի, ասենք Բիդզինա Իվանիշվիլիի թիմակիցները վրացական երազանքը հաղթեց, հիմա դա արդյոք արևմուտքը դրդրթի, որպեսզի դրանից հետո ինքը իր դիրքերը Հայաստանում էլ ավելի ուժեղացնի, ասի Վրաստանում պարտվեցի, գոնե Հայաստանը պայեմ, արդյոք դա կբերի նրան, որ ռուսական կողմը կամ իրանական կողմը ասի, դե որ արևմուտքը Վրաստանում պարտվեց, բեր մենք էլ մաքրենք պրոարևմտյան իշխանությունը Հայաստանում, ստեղեցել որ արևմուտքը պարտվի, սա մեկ տարբերակ, երկրորդ տարբերակ, եթե հաղթում է ուրեմն Սակաշվիլի, այսպես թիմակիցները, պրո Սակաշվիլականներ կամ պրո արևմտյան դիրքը, արդյոք արևմուտքը կասի այդ դեպքում, եթե Վրաստանում ես նորից վերականգնվեցի, բեր Հայաստանում էլ արտերտ ընտրություն անեմ, լրիվ այսպես պրո արևմտյան դիրքորոշում ունեցող գաղափարական մարդկանց բերեմ, ոչ թե ԿՊԱ-ականներին, անենք արտերտ ընտրությունը, դա էլ ուրիշ զարգացում է բերում, ուրիշ ուրեմն ապագա է, այդպեսի ուժեր կան, կարևոր չի կան թե չկան, ուր ստեղծելը դա 5 րոպեվա գործ է, մարդկանց գտնում ես
Արդեն գաղափարական մարդկանց գտնում ես ու դարձում ես ուշի մարդ։ Մարդիկ պետք է ճանաչեն, չէ՞, որ գնալը։ Բացարձակ պետք է ճանաչել, չէ՞։ Բացարձակ պետք է։ Արևմտյան ուժի համար ճանաչում պետք է, արևմտյան ուժի համար արևմտյան արժեքային համակարգ է պետք։ Դրանք տարբեր մոտեցումներ են։ Այնպես որ սա էլ է ազդելու։ Երկրորդը ազդելու Միացյալ Նահանգները արդեն նշեցինք Թրամփի եւ Կամալա Հարիսի հաղթանակ եւ կամ պարտության դեպքում կարող է վերաբերմունք Հարավային Կովկասում փոխվի։ Այդ դրա համարի միջով այդ հարցերը չորոշվում, որոշ չորոշակիացվում, այստեղ ոչի բան չի լինելու։ Այսինքն ձգվելու ենք, գնանք իսկ ներսից էլ ոչի բան չի լինում, որովհետև ցույց է տալիս մեր անցած քաղաքական 30 տարվա փորձը, սկսած 92 թվականի ցուրտ ու այն մութ, այսպես կոչված ձմռաններից, որ հասարակությունը չունի այն պոտենցիալը, որ իշխանապահություն անի։ Կլինի դա, հա, չգիտեմ, այնտեղ 96 թվականին Վազգեն Մանուկյանը փորձեց անել, հետո Կարեն Դեմիրճյանը փորձեց անել, առաջին նախագահան, հետո երկրորդ նախագահան, չգիտեմ, այնտեղ դիմադրության շարժում, հիմա եկեղեցին փորձեց իրականացնել, հա, սրբազան, այսպես կոչված սրբազան շարժումը։ Արդյունքը ցույց տվեց, որ հասարակությունը թույլ է եւ չի կարողանում ինքը ոչ ընտրությունների միջոցով եւ ոչ փողոցի միջոցով ինքը իշխանություն փոխել։ Իսկ ինչու է թույլի։ Որովհետև 30 տարվա ընթացքում հասարակության ժողովրդական կազմն է փոխվել մեկ, այսինքն 88 եւ 90 թվականի մեջ երիտասարդությունը շատ ավելի արմատ թվականակով շատ էր, քան այսօրվա հասարակության կառուցվածքում է, երկրորդ կրթվածության աստիճանն է փոխվել, այն ժամանակ ավելի, ասենք, կրթվածությունը ավելի բարձր քան հիմա, հասարակության տնտեսական կառուցվածքն է փոխվել, որտեղ այն ժամանակ խորհրդային Հայաստանը արդյունաբերական երկիր էր, հիմա գյուղատնտեսական, մոլական, չարչիական, ինչ որ ված բան չունեմ ասելու, առևտրական, լավ, եթե չարչիությունը ինչ որ մեկը իրան համարի ինչ որ վիրավորական, ասենք, մոլը առևտրական, այդ մոլերը որ կան, էլի, առևտրի մոլ, չգիտեմ, ինչի մոլ, այդ մոլա ծառը բանը սպասարկվող են չորտենց տուրի գյուղա տնտեսական շոտես միած կիսա խառնորդ ոչ արդյունաբերական, որը զրկված է գիտատեխնիկական կամ ինժեներատեխնիկական մտավորականությունից, որը հասարակության մեջ միշտ առաջ շարժվող բավականին ակտիվ ուրեմն խավ է եղել, հիմա այդ խավը այլևս գոյություն չունի, որտեղ արդյունաբերություն չունենք, եւ տնտեսական եւ կան նաեւ չորրորդ գործոնը, այն ժամանակ ճիշտ է, կար առաջին երկրորդ ալիքը ռուսական եւ Պրավդա թերթը, որը որի նկատմամբ խիստ քննադատական վերաբերմունք կան, որտեղ գիտակցությունը բարձ էր, ցույց է տալու նրանք ստում են Ղարաբաղյան շարժման մասին։ Այսօր կա արևմուտքի կողմից ֆինանսավորվող մեդիա տարած, մեդիա կարու, այսպես ասած, մեդիաներ, որոնք այլ իրականություն են այդ հասարակությանը ներկայացնում, եւ շատ դեպքերում հասարակությունը իր ցածր գիտակցության պատճառով չի կարողանում անցնել կեղծ իրականությունը, ֆաշ իրականությունը, իրական իրականությունից եւ բնականաբար ստայդեմ ցանկությունները իրականությունից։ Ցանկությունները չէ, դա ցենցը ցանկությունները չեն, դա ուրիշ իրականություն է, որը փորձում է ներկայացնել եւ դա աշխատում է, եւ մարդիկ սկսում են այդ եվ ոչ իրական իրականությունը սկսում են արդեն իրական անցնել եւ ըստ այդմ էլ չեն կատարում այն քայլերը, որոնք կկատարեն, եթե նրանք իրականությունը տեսնեն։ Իսկ մյուս կողմը հակառակ քարոշությունը չի անում, որ ցույց տա, որ այն չի իրական պատկերը, ինչ որ այդ մեդիաներն են ցույց տալի։ Եվ հասարակությունը բնականաբար դա իր վրա ազդել է, արժեքային համակարգ է փոխվել, աղքատության բավական մեծ ուրեմն տոկոս կա եւ այլն, այսինքն եւ այս բալ գործոնները եւս հասարակության մոտ արժեքային համակարգ է փոխել, ինչը ազդել է նրանց էլեկտորալ պահվածքի վրա, նրանք չեն կարողանում էլեկտորալ ինչ որ գործընթացներով, փողոցի միջոցով եւ այլի միջոցով ինչ որ արդյունքի հասնել։ Հա, կա մի 40,000 մարդ դուրս է գալի միտինգի ժամանակ, դիմադրության ժամանակ, ինչպես մայիսին դուրս եկան, բայց հիմա դուրս չեն գալիս։ Հիմա գերեկ էլ էր պայքար, ծավալել սոցիալական պայքարը եւ քանի հազար մարդ էր ընդունել։ Հա, ջան, խնդիրն նաեւ այն է, որ 40,000-ը լուրջ հիմա չես կարողանել, էլի։ Առաջին նախագահի ժամանակ մարտի 1-ից առաջ 100,000-ից ավել մարդ դուրս եկավ օպերահարակ, ելի ոչ մի բան չկարողացան անել։ Հարցը մարդկանց քանակը չի։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կոնկրետ հարցին, միշտ իմացեք, հայ ժողովուրդը օրվա բանով, ոչ որ օրվա կուրսով ապրող մարդ է։ Օր արեցիր իր աշխատավարձը, այդ օրվա դիր իր գրպանը, օր արեցիր օրվա վարձը դիր գրպանը։ Հայ ժողովուրդը ամիսներով պայքարող հասարակություն չի։ Նա պայքարում 1, 2, 3, չստացվեց, գնացինք տուն։
Դա մի արդյունք չես ունենալու։ Իսկ այն թեզը, որ չեն միանում մարդիկ, որովհետև տեսնում են, որ երկրորդ, երրորդ նախագահների ներկայությունը կա։ Դա հիմարությունը, դա կարևոր, դա կոնկրետ բան է։ Այդ որ ասում են fake իրականությունը, որ կա, այդ fake իրականության բան է, պատկերացում են դնում, որ հա երկրորդ, երրորդ նախագահ կա, այդ դրա համար չեն միանանում, էլի։ Այսինքն մարդ համաձայնավորյան ադրբեջանցի մորթի, ինչա թե երկրորդ նախագահ կամ երրորդ նախագահ, հա իրան չասեն գլուխը դրա վրա մի դե հիմա թող գնան բան լինի։ Իրականության չկա, այդպես ներկայացվում է։ Եվ քանի որ հասարակության կրթական մակարդակը շատ ցածր է հասկանալու, որ դա ֆալշ իրականություն է, դրա համար իրանք ոչինչ ուղղակի չեն անում։ Այսինքն հիմա ոչինչ հաջողության չհասնի, փողոցային պայքարը պետք է սպասել ընտրություններին։ Եվ ինչ կլինի ընտրությունները։ Չէ, փողոցային պայքարը, ես ասեմ, մինը, եթե ֆորս մաժորային ինչով բան իրավիճակ չլինի, ապա ֆորս մաժորային իրավիճակ չլնելու դեպքում հավանականությունը, որ փողոցով ինչ-որ հաջողություն կունենաս, գրեթե զրոյական է։ Սա մեկ։ Դա չի նշանակում, որ դու ոչինչ չես, դու կարող ես փորձել գտնել այլ, ուրեմն փորձել գտնել այլ մեթոդներ, իհարկե խոսքը վերաբերում է միայն օրինական համանդրական մեթոդներին, այսինքն ոչ համանդրական բռնի եւ այդ մեթոդները միանգամից մերժելի է, որովհետեւ դա արդեն պարզ տեխնոլոգիա չի, դա մաշում այսպես կոչված իշխանությունների կողմից, այս վերջած PR են արում, հա, ինչ որ խումբեր Արբատի կողմից եկել եւ այլ եւ այլ, այդ մեթոդներին ինչ որ հետ է կապված, հա, մտահոգության է, բան հեքիաթներ, այդ հիմարություններ։ Հիմա ինչ վերաբերում է ընտրություններն, ապա ընտրություններն էլ ինչպես ցույց է տալի 30 տարվա փորձը, դու հաջողություն չես կարող ունենալ, դու պետք է գտնես տարբերակներ, որի կլինի այս ամեն ինչի ինչ որ միջանկյալ մի տարբերակ, ինչ վերաբերում է Արբատ կոչեցյալ հիմարությանը, հա, որ նշում են, թե հա ինչ որ 10 հոգու գնացել են այնտեղ, ինչ որ պետք է սովորեն, վերապատրաստել են, հետո դրանից մի մասը հետ են եկել, իմացել են, որ հա, այտեղ չէ, հենց իշխանազարդում չէ, մի մասը իմացել չեմ արեն պատրաստում, թողել հետ եկել, ուրեմն լավ իմացեք, եթե մարդ գնում է այդ քալին, որ ինքը արդեն գիտի, որ ինքը պետք է գնա պատրաստի, որ զենքով պետք է ուրեմն գա իշխանություն փոխի, եթե ինքը ինչ-ինչ դրտապաճառներ ձելնելով քեսից փոշմանում է, նա հաստատ հետ չի գա, որտեվ ռուսական կողմը թույլ չի տա, որ նա հետ գա։ Նրան ինչ որ պատճառներով ռուսական բանտ կցեն, կասեն, չգիտեմ, մարդը սպան է, ինչ որ փողոցը սպան արել են, դե մեքենայից գողացել, դժվար չէ էլի։ Նրանց այդ ոչ ոք չէր գա, էլի, ասել գնարանդը, ասել վայ, եկել եք իշխանությունը փոխելու, չէ, փոշմանեցի, գնում եմ հետ, հետո գար հետ, որտեղ բռնեն ու ասեն, դա ինչու է նման հարցությունը, ասենք էլ սա դրան կանդադառնանք, եւ եթե ռուսական կողմին պետք է ուժային տարբերակով, հավատացեք ինքը հույսը չի դնելու Հայաստանի կամ Ղարաբաղից ինչ որ Հայաստան տեղափոխվածների վրա, գիտեք որ բան է, այդ SVU-ի ռուսականը սպեցիալն վայն օպերացիայի մեջ պայքարում են մի քանի 100 հայեր, որոնք արդեն մարտական, ուրեմն գործողությունների շատ մեծ փորձ ունեն, ուրեմն դրանց պետք է թողեն, բերեն Հայաստանից 12 հոգու ու ասեն, տեսեք, ու ռուսական ռուբլիով, հա, հենց նրանցալ վճարվում է ռուսական ռուբլին, ռուսական ռուբլին մեկը 4 կուրս է, իմացեք, երկրի նայումնիկներին, վարձկալներին ամբողջ աշխարհում վճարում են դոլարով, որը իրական կայուն է, ռուսական ռուբլով նայումնիկ չեմ բանանում, վարձատրվում, դա հիմարություն է։ Ինչի՞ է դերսանում, որովհետև Հայաստանի իշխանությունը որ ասես, չէ, այ հապկը մեզ վտանգ է եւալ, շտապ ինչ որ մի հատ պետք է թատերական բալագան պատրաստեն, որ այ հեսա արբա ջոկատի վրա պատրաստում են, որոն եթե ուզ բատալյոնի վրա, եթե ուզեն ռուսական կողմը ստեղ ռազմական հեղաշարժում, ոչ թե կտանեն 12 հոգով, Հայաստանը կա, չէ՞, այնս խելոք դեմքերով իբրտե փորձագետներ, որ գնում են ասում, ահա 12 հոգով չեն, կանխեցին, էլի, այնս 12, ուրեմն Արբատ բատալյոնին գբերեին, այնպես որ ոչ չի մնա, այդ բատալյոնը այնպես շենքեր գravelու արդեն 100 փորձ ունի, որ այնպես կգravel, որ անգամ ԱԱԾ-ն էլ չի մնա, որ իրանց գravel են, որտեվ իրանք Ավդիևկա են մտել գravel, իրանք Տորեց քաղաք են մտում գravel, ու իրանք իրականում դիմադրության, իսկ ուկրաինական բանակը լավ դիմադրում է, այդ դիմադրությունը ջարդելու մեծ փորձ ունեն մի քանի 100 հայ,
Դրան գումարած, ես չեմ ասում, որ Ռուսաստանի Դաշնությունում մոտ 3 միլիոն հայ ապրում, որոնց բարեկամները Ռուսաստանում են գտնվում, եւ դրանցով կարելի ազդել այդ մարդկանց գիտակցության վրա, որ հանգարց մտքներով չանցնի գան հանձնվել։ Իսկ Հայաստանից գնացած մարդկանց բարեկամները ստեղ են ապրում, նրանց վրա դու ազդելու հնարավորություն չունես։ Այդ հիմարությունը, որ 10 հոգի տարել են ու հետո բերեցին ստեղ իշխանությունը փոխելու, դա շատ ծիծաղալու բալագան էր, էլի։ Դա խոսում են մասին, որ ուղղակի երևի վերևից հրահանգ եկել, մի բան արեք, դե երևի ահացնել կամ իր մակարդակի համապատասխան արել, կամ էլ ասել, լավ, այս բան անեք, թող մի քիչ ծիծաղան մարդիկ, էլի, դա լուրջ չի, էլի, ախր։ Ասած անլուրջ բաներով պետք է ուշադրություն դարձնել, այնպես որ վերադառնալով լուրջ թեմաներին, ասենք, որ Հայաստանի հասարակությունը բավականին թույլ է, բայց դա չի նշանակում, որ դու չես կարող իշխանապողություն անել, իշխանապողություն դա չի նշանակում փողոցի պայքար, դա կարող է լինի շատ ական թարթային պայքար եւ ամեն ինչ արցելուցվի այս կոնտրոլությունների միջոցով, նրանք ովքեր ուզում են կարող են պատրաստվել ընտրություններին, կլինի դա հերթական թե արտահերթ, բայց շատ բան կախված է Վրաստանի եւ Ամերիկայի ընտրություններից։ Դա չի նշանակում, դրանից հետո շուտ մի բան կլինի, կախո դրանից հետո ոչ մի բան չի լինի, բայց գործընթացների վրա դա իր ազդեցությունը թողել է։ Շնորհակալ եմ զրուցակիցի համար։ Զրուցակիցս քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանն էր։ Շնորհակալ եք մեզ հետեւել, կհանդիպենք։ Thank you.